Բարև ձեզ հարգելի առնախիցներ Այսօր ես խոսելու եմ հայ-արաբական հարաբերությունների հայ-սաուդա-արաբական ապագայում սպասվող դիվանագիտական հարաբերությունների հաստատման դրատեսլականի եւ իհարկե երկու բարեկամ ժողովուրդների երկու բարեկամ ազգերի նորանոր եւ նորընտիր ծառիբերումների եւ հաջողությունների մասին։ Ինչպես գիտեք, հարգելի առնախիցներ, Մենք դիվանագիտական հարաբերություններ եւ կապեր ունենք Սաուդյան Արաբիայի թագավորության հետ, սակայն դիվանագիտական հարաբերություններ ունենք Արաբական Միացյալ Էմիրությունների հետ։ Սաուդյան Արաբիայի թագավոր Սալման բին Աբդุล Ազիզ Ալ Սաուդը եւ նրա թագաժարանք Մուհամեդ, նրա որդին եւ Գայի թագաժարանք Մուհամեդ բին Սալման Ալ Սաուդը այսօր վարում եմ մի հոյակապ եւ շատ հետաքրքիր հավասարակշռված եւ նոր քաղաքականություն։ Այսօր ես ուզում եմ նաեւ այս եթերը եւ այս եթերից օգտվելով մեր կոճով դիմեմ Սաուդիա Արաբիայի ղորцоղ իշխանությունների, թակավորի, թակավորական ընտանիքին եւ ինչու՞ չէ նաեւ բոլոր այն պատկան մարմիններին, ովքեր որ մեծ կապեր ունեն Արաբական լիգայի երկրների այդ նաև Արևելքի ժողովուրդների, Կովկասի ժողովուրդների հետ։ Կոչըս ուղերցես հետեւյալն է։ Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը երբեք ու երբեք չի եղել տրամադրված Սաուդյան Արաբիայի իշխանությունների ժողովրդի եւ առհասարակ Սաուդյան Արաբիա պետության իեթակավորության դեմ։ Քանի որ Սաուդյան Արաբիան հանդիսանում է ամբողջ արաբական աշխարհի նաև հավաքատեղին խոսքի արկած Սուրբ Մեքկա քաղաքի մասին, որտեղ որ արաբները հավաքվում են եւ իրենց ուխտն են ուխտն են կատարածում, այսօր ռազմավարական նշանակության առումով, բարոյական առումով, արևտրատնտեսական եւ արևտրաշրջանառության առումով Սաուդյան Արաբիան հանդիսանում է կարևորագույն այսպես ասած խաչմերուկներյուն ģեր կարևոր եւ ģեր առաջնային գո, գործընկեր եւ չօկտվել այդ գործընկերային հարաբերություններից ես կարծում կլինի մեծ բացթողում հայաստանի կողմից ես վստահ եմ որ լինելով համապատասխան գտնելով համապատասխան եզրներ եւ փորձելով այդ եզերը տանել դեպի երկու պետությունների ընդհանուր շահերի այսպես ասած համապարփակ եւ համահունչ ըմ գրադավորագույն կիզակետերին հասնելով եւ ունենալով դրանից նաեւ երկու տեգ եւ բարոյական եւ ֆինանսատնտեսական օկուտ կարծում եմ փոխանցման յezեր գտնել։ Հիմա մենք ես եւ մեր մոստիկանության միջազգային ասոցիացիայի ղեկավար պարոն Գրիշա Սարգսյանը ես որպես իրավաբան, իրավապաշտպան, այլ թվում նաեւ լինելով հասական կառույցի ղեկավար լինելով նաեւ այս մոտ 2-3 տարիների ընթացքում այս գից առաջտանող մեկը, ով փորձել է ամեն կերպ yezrer գտնել կե գոնե նախնական շրջանում առևտրա տնտեսական հարաբերությունների եւ ընդհանրապես որովիծ է այնտեղ Սաուդյան Արաբիայի պաշտոնական, հա, պաշտոնապես El Riyadh-ում ինչ որ կառույց ծացելու եւ այ այնտեղ գործունեություն ծավալելու վերաբերյալ ես կարծում եմ այս նախնական քայլերը պետք է իրականացվի շատ զուսպ եւ շատ հավասարակշռված ձեւով հարգարժան մենք ես հիմա նայ արդյունում եմ Սաուդյան Արաբիայի բոլոր այն պատկան մարմիններին հատկապես արդարտрий եւ արտուստաբերության այդ նախարարությունը թագաժրան դագ, մուհամեդ բին սալման աբդուլազիզ ալ-սաուդին մի հստակ կոչով եւ ուղերձով Մենք պատրաստական ենք մեր եւ մշակութային եւ նաեւ այն բոլոր բիզնես եւ ներդրումային դաշտի շրջանակներում համագործակցել, փոխընմբռնման եզրեր գտնել։ Ընդ որ մինչև դիվանագիտական սկզբնական հարաբերություններ հաստատելու համար քայլեր ձեռնարկել եւ այդ քայլերը լինեն միայն ու միայն իբարություն 22 ժողովուրդների։ Երկու և, դեր որևից հարաբերությունություն ունեցող, կրկնում եմ, դեր որևից հարաբերությունություն ունեցող ឌիվանագիտական խոսքի հարաբերության մասին է, բայց վստահ եմ որ այդ հարաբերությունները կհաստատվեն մեր բարեկամ Արաբ Սաուդի ի ժողովրդի վերջերջի վնագծությունը 38 միլիոն բնագծությամբ Սաուդյան Արաբիան կարևորագույն, կրկնում եմ, կարևորագույն նշանակություն ունի եւ այն կարևորագույն զարգերակն է արաբական եւ մուսուլմանական աշխարհի, որ ըը պետք է ուղակի հաստատել այստեղ խոսքը եւ միտքը այլ ուղությամ տանել ուղակի սխալ է եւ ոչ ընկալելի ես գիտեմ որ նաեւ սաուդյան արաբիայի որոշակի մարտիկ այնտեղ կան որոշակի ուժեր որոնք հայաստանին համարում են ոչ բարեկամ երկիր ես պետք է խնդրեմ որ պիսի իրենք վերանային հայ ժողովրդի հանդեպ իրենց դիրքորոշումն ու մտածումը պետք է վերանային իրենց ը պատկերացումները հայ ազգի նկատմամբ որտեղ հայերը այսօր Երևանի կենտրոնում ա, կամ մսկիթ Երևանի կենտրոնում կան նաև փոքրամասություն որտեղ որ կան այլ ազգիներ, արաբներ, հինդուիստներ, չգիտեմ, բուդիստներ, որոնք որ այստեղ այսօր ապրում են եւ մենք որևից է կրկնվելով կր, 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 քրիստոնյա առաջին ազգը ամբողջ աշխարհում, հա, որևից է ը քտրականություն, որևից է ֆաշիստական կամ ազգայնալիստական դրծել այդ հարցում չեն դրծելու դրծելու մեր մեր հայերեն ժողովուրդների եւ այստեղ ապրող փոքրամասությունների նկատմամբ հակառակը մենք պատրաստական ենք ցանկացածի հետ փոխհարաբերացվել ունենալ լավ դիվանագիտական հարթակում բարձր մակարդակի հարաբերություններ եւ ես վստահ եմ որ այն դիռկորոշումը ով որ տանում են Սաուդիա Արաբիաում այդ կուրսը ուղակի Դա チュրնկալման եւ սխալ պատկերացման արդյունքն է, սխալ մատուցման, սխալ ներկանալիության արդյունքն է։ Հարգելի այնակիցներ, ինչով կտա, ինչ կտա մեզ Սաուդյան Արաբիայի հետ համագործակցությունը եւ տնտեսական եւ առողջարանային կապերի հաստատումը։ Տեսեք, այս վերջում է հայտարարված, որ Թագաժարանգը Մուհամեդ բին Սալման Ալ-Սաուդը ֆանտաստիկ մի նախագիծ է սկսել, մոտ 180 եւ ավել կիլոմետր երկարությամ քաղաք է կառուցում։ Saudi Arabia-ն, որի արժեքը մոտ 1.5 տրիլիոն է, եթե ոչ ավել, 1.5 տրիլիոն ամերիկյան դոլարի չափ է լինելու, դուք պատկերացնում եք սրա տտեսական մեծ թափը, ինչպիսի ազդեցություն կունենա նաև, եթե հարաբերությունի հազարտունից հետո նաև այնտեղ աշխատեն հայեր, մեր հայրենակիցները ունենան ինչ որ դեր ու նշանակություն այդ այսպես ասած ապագայի քաղաքի կառուցման եւ ներդնման մեջ ինչպես լուման ունենալու։ Դուք պատկերացնում եք դյուղատնտեսական հատկապես հայկական ճարտարտադրությունը։ Հայկական բեյքն ու բարիկը։ Հայկական խոշոր եւ մանր եղջերավոր անասունների նաեւ ներ ներ ներմուծումը аль երկիրes դեպքում արաբական լիգայի երկրներ եթե ծավալը եւ քանակը ավելանա հարաբերությունության հաստատումից հետո հիմա այլ այնպես չի որ արվում է բայց դարվում է երրորդ երկրների միջոցով ասեն քաթարի, հակուվեթի եւ միշարկայ պետությունների միջոցով այս արաբական միացարային միությունների մեր բարեկամ մեկ այլ ազգի հա բայց դուք պատկերացրեք սրան թրիչքային եւ սրան մասշտաբային Կրկնում եմ մասշտաբային առավելությանը եւ օկտակալ գործողության գործակիցը ինչպիսի հսկայական կրկնում եմ պատմական օկուտ ունենա եւ մենք եւ նաեւ այնտեղ ապրող այլազգիները եւ արաբներ կլինեն, չգիտեմ, հինդուիստեր կլնեն, թե մեկ այլ ազգիներ կա ցիջ կլինի, այսինքն Պետք է մտածել հերանկարային ձևով, պետք է մտածել հերատեսական ձևով։ Պետք էի, պետք է տեղում դոփել։ Եվ միջերած ես ասեմ, որ 2020 թվականին տեղնացավ մի ֆանտաստիկ իրադարձություն՝ Սաուդյան Արաբիայի պաշտոնական ալիքներով եւ նաեւ իրենց կայքեջերով, իրենց ինտերնետ հարթակում, օնլայն հարթակում տեղադրվեց հայոց ցեղասպանության mass-ին հոդված իսկ այդպիսի փակ եւ խիստ օրենքներով երկրում ինչպիսիք են ինչպիսին է Սաուդյան Արաբիան դա իսկապես բացառիկ բացառիկ նվաճում է մեզ համար որովհետեւ միգուցե սա այն քաղաքական եւ նաեւ բարոյական ազդակն է որ իրենք ուղում են մեզ միգուցե սա այն ազդակն է որ պետք է մենք արդեն իսկ սկսենք քայլեր փորձեր Իհարքե մտեցումներ ճանապարներ գտնելու այդ երկրի հետ սկսել հաստատել դիվանագիտական հարաբերություններ։ Մի Դի գուցե ժամանակ կն է, որ պիսի մենք շրջայած կերպով նաև այս հարցին լուծում տանք, ավելի խորը դատենք, ավելի խորը նայենք եւ ավելի խորքային կերպով ուսումնասիրենք, թե ինչու՞ն է խնդիր այս տարների ընթացքում։ Տեսեք կան մարտիկ, որոնք որ ասում են, դես Արաբիան, շի ճանաչում Հայաստանը եւ այլն եւ այլն։ Բայց գիտեք ինչ կա, հարաբերությունները եղել են մի շարք երկրներ, Եղել են մի շարք պետություններ պատմության մեջ, որ եղել են ճշտամիներ, բայց փորձել են վերանայել իրենց հարաբերությունները։ Ես կարծում եմ, երկրին մեջ չի եղել աստծո կամ օգ ճշտամանք եւ ապելություն չի եղել։ Կան մի շարք հարցեր, որի մասին այսօր չեմ ուզենա խոսել, հետագա հաղորդումների ժամանակ կխոսեմ ավելի շատ քաղաքական բնույթի կերոմ, ինչի մասին չեմ ցանկանա խոսել։ Դիմելով Սալման բին Աբդุล Ազիզ Ալ-Սաուդին եւ նրա որդի Թագաժարանգ Մուհամեդ բին Սալման Ալ-Սաուդին Ես կոճով նաև խնդրանք հորդորով եմ հանդես գալի որբիսի հայահาวությունն ծերվի նաև այսքանի որ այս նախաձեռնությունը պատկանում է ինձ եւ երբ զայստեր նաև ներգրավել եմ հարգարժան Գրիշա Սարգսյանն ով հանդիսանում է ոստիկանության միջազգային կը դիկնում եմ ասոցիացիայի Հայաստանյան գրասենյակի ղեկավարը եւ այդ կառույցի մեջ կազմակերպության եւ կառույցի մեջ մտնում են աշխարի ավելի քան 110 պետություններ իսկ Սաուդյան Արաբիան այս պայդերությամ չկա այդ կառույցի մեջ մենք նաեւ ունենք պարոն Սաքսանի ղեկավարությամբ ունենք հնարավորություն նաեւ ստերցել այնպիսի պայմաններ որ նաեւ Սաուդյան Արաբիան դառնա այդ կառույցի պատ որ անթամ Եթե կարծեմ, եմ, եթե ցանկությունը լինի եւ կամքը լինի, դա արդեն իրենց որոշելունն է, ունե, բայց ամենայն դեպքում հարաբերությունների հաստատման եւ նախաձեռնողը նախաձեռնողը այս սկսնակ խայլերի, 안드րանիկ խայլերի դա ես եմ եւ ես հիմա հուսամ, որ նաեւ այս տեսաուղերծը եւ տեսայեթերը քննարկվելուց հետո ես ուարկելու եմ այս տեսայեթերը Սաուդիա Արաբիա որը մնակվող իմ լավ բարեկամների Բարեկամներս մի քանիսին եւ նաեւ մեր բարեկամների շատ լավ ընկերներին, ովքեր որ այնտեղ ունեն հնարավորություն ստերցելու այդ կապերը եւ ունեն հնարավորություն նաեւ այս տեսայթերը եւ տեսաուղերցը հրամցնելու արաբների եւ մեր սաուդիների իրենց դատին, այո։ Եվ կարծում եմ ու վստահ եմ, որ Հայաստանի համար կլինի նաեւ ռեկորդային, ֆանտաստիկ տնտեսական աճ եւ տնտեսական ներդրումներ, եթե գոնե դույզնի այս հարաբերությունները կարգավորվելուց հետո մենք նաև խոսենք ավելի խորը դիվանագիտական հարաբերությունների հաստատման, ըստ մինչև դեսպանատան եւ հիպատոսական այսպես առաքելության մասին, այնտեղ հիպատոսություն եւ այստեղ հիպատոսություն պատվող պատվություն վածելու մասին։ Հարգելի այնակիցներ, արաբների դենու նշանակությունը եւ ինքնավար ցեղասpanությունից հետո արաբական լիգայի երկներում մերշ միշարք հայնակիցներ, օրինակ Խուվեյթում, Բահրեյնում, Օմանում, Քաթարում, Արաբական Միացյալ Էմիրություններում, ինչու՞ չէ նաև Սաուդյան Արաբիաում ապրել են հայեր, իրենց գործունեություն են ծավալել հայեր եւ եղել են այդ արաբական աշխարհի եւ արժունաբերության, եւ նաթաթ արժունաբերության, եւ նաեւ մի շարք այլ ոլորտներում իրենց ვითխարին ներդurun ու հետքն են թողել մեր հայրենակիցները։ Այսօր ժամանակն է վերանայել Արաբական լիգայի եւ այդ թվում նաեւ Սաուդյան Արաբիայի հետ մեր հարաբերությունները ժամանակն է հասկանալ ինչ խնդիրներ կան, ինչ բացեր կան եւ այդ բացերն ու վերջերջո դիվանագիտական հարթակն այն հարթակն է եւ մակի կառունակարգ օրենքներով, միջակայքային կոնվենցիաներով հենց մարդուն հնարավորություն են տալիս, եթե կան ինչ-որ բացեր, ինչ ապա ինչ կառունակարգել հստակեցնել հարաբերությունների հարաբերությունները շտկել այդ բացերը եւ իհարկե գալ ընդհանուր հայտարարի եւ լինելով այս ես, ես, նախաձ հայ, լինելով նախաձեռնողը հայ Սաուդարաբական հարաբերությունների լինելով նախաձեռնող նախաձեռնողը նաեւ ունենալով այն ապագայի հանդեպ այն տեսլականը որ պետք է այնտեղ նաեւ եւ կազմակերպություն եւ բարեկամական այդ թվում եւ արբետատենտական ինչ որ հարաբերությունների հարթակ եւ դաշտ ստեղծել եւ ինչ որ մի հատ ՀԿ-ի կամ այլ շարժման կամ այլ հրուցի միջոցով փորձել այնտեղ հարաբերություններ հաստատել, սկզբնական ինչ որ քայլեր գցել, ես կարծում եմ, որ դիմ տեսա ուղերձը դիտելուց հետո այնտեղ ապրող եւ շեյխերը եւ չգիտեմ համապատասխան մարտիկ ովքեր որ շահագրգիր են Հայաստանի հետ հարաբերությունների ստեղծման համար, կարծում եմ պետք է հասար որ այս արchio բացում հսկայական շուկա, Հայաստան ունի ֆայլուն կրկնում եմ, մենք Ճիշտ է նավթով, գազով եւնիշալ այլ օկվական հանզերով հարուստ ենք, բայց մենք հարուստ ենք մեր ոչ պետաղային հանկարծունաբերությամբ, մենք հարուստ ենք մեր հատկապես աշխարում այսօր ամենաթանկ արսենալ եւ ամենաթանկ pašara պա, da jurne, մենք հարուստ ենք մեր խմելու ջրի pašաներով, մենք հարուստ ենք մեր բանջարաբոստանային այսպեսաս մշակութայով, մենք հարուստ ենք մեր ճարտարապետությամբ, մեր հոշոր եւ մանր եւ ջերա որ անաստապ անաստաբուծությամբ եւ մի շարք այլ մշակութային եւ հոգեւոր արժեքներով որոնք կարող են ներկայացնել եւ կարող ենք նաեւ տալ մեր բարեկամ եւ մեր հարեւան ժողովուրդերին եւ նաեւ կարող ենք այսպես տնտեսական եւ փոխհամագործակցության շրջանակներում կարող ենք օգտվել այդ ամենից եւ տալ նույն այդ ամենը նրանց։ Հարգելի այն հատիստեղես նաեւ դիմում եմ իմ այսիկա հայ ժողովրդի արդեն իսկ լավ բարեկամ արաբական միացյալ Ամիացությունների ղեկավար Մուհամեդ Բին Ռաշիդ ալնահ, Ալնահայանին, Բույնզ Ներեգուս զայի Մին Զայիթ Ալնահայանին եւ իհարկե Դուբայի փաստացի ղեկավար Էմիր Մուհամեդ Բին Մագթումին, ով Մուհամեդ Բին Ռաշիդ Ալմագթումին, ով փաստացի այդ երկիրը կարողացան ավազե հաթիկների հատիկներից վեր խոյացնել երկնակերը, փաստացի կարողացան երկինքը դարձնել այնպես մի մարկարիտ, որը որ արաբական աշխարհի նաև կարևորագույն սիրտն է համարվում եւ զարգերակն է համարվում։ Ես վստահ եմ, որ հայ-արաբական հարաբերությունները, հայ-արաբական այսօրվա ներկայիս հարաբերությունները գտնվում են շատ բարձր հարցության վրա, բայց պետք է նաեւ մոռանանք, որ այս հարաբերությունը պետք է ավելի խորացնել։ Պետք է ավելի լայնամասշտաբ աշխատանքներ կանතරել, հատկապես պետք է հրավիրել այս մեր շուկա, այն ներդրողներին, այն արաբ ներդրողներին, ովքեր որ կարող են նաև իրենց ներդրումների արժոքում հսկայածավալ աշխատատեղերի ավելացում ապահովել։ Մենք նաև այնտեղ Դուբայում, Աբու Դաբիում, Ռասլ Խայմանում, Ֆուջեյայում, Աջմարում եւ Նիշարկայլ այդ 7 շրջան 7 Էմիրություններում ունենք մեր հայկական հետքը, այնտեղ նաև այն այն կա այն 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 հայկան եկեղեցիներ, անտերկահայական համայնք եւ իմիջալոս բավականին ակտիվ հայկան համայնք հիմա ես նաեւ առաջարկությամբ եմ հանդես գալիս եւ նաեւ կոչով ու խնդրանքով եւ նաեւ ուղերձով դիմում եմ պարոն Մաքթումին ձերդ դերազանցությանը եւ պարոն ձերդ վիասցուն Ռաշիդին եւ Ալքասիմին, որը որ նաեւ Շարժայի շեխ էմիրն է համարվում, որ մենք ունենք իմ կառույցը եւ մեր կառույցը Իմ ընկերները ունեն մի շարք ծրագրեր, որոնք որ մենք Ձեր դատին գրավոր տեսքով կներկայացնենք, եւ ունենք Հայաստանի Հանրապետության հետ մեր զարգացման տեսլականը, ինչը կարծում ենք Ձեր բարձր ողոնուրդով կարող ենք իրականացնել։ եւ վստահ եմ, որ այս հարաբերությունները եւ այս կարեւորագույն հարցերը մենք կարող են երկուստեք եւ դիվանագիտական եւ դեսպանատան մակարդակով քննարկել եւ գալ ընդհանուր հայտարարի։ Ելնելով վերոգրյալից ը ավարտելով միտքս ուզում եմ ասել որ եւ հայ-սաուդարաբական հարաբերությունները որոնք կարող են նոր զարդոն կապահովել դեռ չստերծված բայց վստահ են որ ապագայում ստերծվելի այդ դիվանագիտական հարաբերությունների կարևորագույն այսպես ասած էպիկենտրոնն են լինելու եւ սա նաեւ նոր ուտ նորամուծությունը լինելու հայաստանյան այս իրականության եւ հայ ժողովրդի համար սա նաեւ նոր բան հայ-սաուդարաբական հարաբերությունների հաստատման նախնական փուլի համար ելնելով այս ամենից ես վստահ եմ, որ լիս, լսելով եւ դիտելով այս տեսողերts արդեն ཐակմնված տարբերակով կարծում եմ արձագանքը կլինի դրական, կարծում եմ կլինի նաեւ արձագանքը հայ-արաբական հայ արաբական ռեժիմությունների կոմիտեից եւ մնացալ արդեն հարցրում ունեն գրավոր կերպով կդիմենք համապատասխան օղակներին եւ կարծում եմ այս հարաբերությունները կունեն իենց թրաբաբանական եւ բարոյահոգեբանական ու նաեւ մարտհասիրական, այսպես ասած, հագուցալ ուծումը։ Հարգելի այնակիցներ, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բոլորից հետ։ Այս խնդրում եմ նաեւ մաքսիմալ այս տեսաուղertsը տարածել։ Շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր ներցուկ կլիներ Սաուդի Արաբիա զորավի կլինեն այս հարցում։ Կեցեն հայ-արաբական հարաբերությունները, կեցե ապագայում սպասվելիք հայ-սաուդի արաբական հարաբերությունների հաստատման ա, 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 ա առաջնահերթությունը եւ կարեւորությունը եւ կցը իհարկե հաջողություն է շնորհակալ եմ եղեք խաղացանք եւ միշտ որ հանդիպում